Քաոս է Լոս Անջելեսի փողոցներում, բախվում են ներգաղթյալները եւ իրավապահները։ Ցուցարարները փակում են փողոցներ, դյուրավար նյութեր նետում ոստիկանների վրա։ Աղբամաններ են այրում նաեւ Միացյալ Նահանգների դրոշը։ Ոստիկանները էլեկտրաշոկ, արդյունքաբեր գազ ու պղպեղի փոշի են կիրառում ցույցը ցրելու համար։ Մահակներ են գործի դրվում։ Վերջին տվյալներով մոտ 120 մարդ է ձերբակալվել։ Ուրբաթ սկսած բողոքի ցույցերը շաբաթ երեկոյան են վերածվել կատաղի բախումների։ Փողոց դուրս եկած ներգաղթյալները պնդում են, որ Թրամփի օրոք Միացյալ Նահանգների ներգաղթի եւ մաքսային ծառայության ոստիկանները ամեն քայլափոխի բռնություններ են գործադրում իրենց նկատմամբ, անհիմն խուզարկում իրենց տները։ Սպիտակ տունը կատարվածը որակում է բռնի ապստամբություն։ Թրամփը ոտքի է հանել ազգային գվարդիան, կարգադրել Լոս Անջելեսում տեղակայել ազգային գվարդիայի 2000 զինվոր, կարգուկանոնը վերականգնելու համար։ Նա անգործության համար է մեղադրել Կալիֆոռնիայի նահանգապետ Գևին Նյուսկոմին եւ Լոս Անջելեսի քաղաքապետ Կարեն Բասին։ Եթե Կալիֆոռնիայի նահանգապետ Գևին Նյուսկոմը եւ Լոս Անջելեսի քաղաքապետ Կարեն Բասը իզորու չեն կատարել իրենց աշխատանքը, ինչը բոլորիս համար պարզ է, ապա դաշնային կառավարությունը կմիջամտի եւ կլուծի ավազակների եւ անկարգությունների խնդիրը այնպես, ինչպես հարկն է։ Կալիֆոռնիայի նահանգապետ Գևին Նյուսոմը Թրամփի վարչակազմի քաղաքում ազգային գվարդիան ներգրավելու որոշումն անվանել է սադրանք, պահանջել հետ կանչել Լոս Անջելեսում 2000 գվարդիականների տեղակայելու հրամանը։ Թրամփի գործողությունները նա անվանել է բռնապետին հարիր։ Քաոս ստեղծելով նա հույս ունի, որ ավելի շատ բռնություններ կարդարացնի, ավելի ուժգին վախ կսերմանի եւ ավելի մեծ վերահսկողություն կունենա։ Կալիֆոռնիայի նահանգապետը նաև կոչ է արել ներգաղթյալներին չընկնել Թրամփի լարած թակարդը, բռնություն չգործադրել իրավապահների նկատմամբ։ Թրամփի ընդդիմախոսները պնդում են, որ ստեղծված իրավիճակը ներգաղթյալների դեմ Թրամփի կոշտ քաղաքականության հետևանքն է։ Սպիտակ տան ղեկավարը զենքը վայր դնելու մտադրություն չունի։ Լոս Անջելեսը, ամերիկյան հսկա քաղաքը, ներխուժել եւ օկուպացրել են անօրինական ներգաղթյալներն ու հանցագործները։ Այժմ ամբողջը հարձակվում է մեր դաշնային գործակալների վրա, փորձելով կանխել մեր արտաքսման գործողությունները։ Սակայն այս անկարգությունները միայն ամրապնդում են մեր վճռականությունը։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Փիթ Հեքսեթը նախազգուշացրել է, որ Պենտագոնը պատրաստ է բանակի ստորաբաժանումներ ուղարկել Լոս Անջելես, եթե բռնությունները շարունակվեն։ Մարիամ Ամիրջանյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուրի համար։